նախագահի ելույթին եմ ուզում անդրադառնալ իմ խորին համոզմամբ եւ իմ տպավորությամբ այդ ելույթը ստեղծության ուղերձեր կամ ազդակ ուղղված հանրությանը հասարակության բոլոր շերտերին ու քաղաքացիներին, որ շարունակվում է բարեփոխումների ընթացքը, սա առաջին եւ երկրորդ սկիզբ է դրվում նոր մոտեցումների եւ այդ նոր մոտեցումներին որոշակի առումով ադապտացվելու, հարմարվելու, ընկալելու խնդիր ունեն բոլորը։ Տարբեր թեմաների անդրադարձ կատարվեց, ես լսելով նաև ձեր այն բարձրացրած մտահոգությունները կամ բարձրացրած հարցադրումները, կցանկանայի անդրադառնալ հատկապես խորհրդարանական հանրապետության պայմաններում կուսակցությունների դերի բարձրացմանը եւ կուսակցաշինության ստեղծության պրոցեսում կուսակցությունների ներքին ժողովրդավարության ամրապնդմանը, երբ քաղաքական դաշտը պիտի ինքն իր ներսում գտնի ներուժ, որպեսզի փոփոխությունների ենթարկվի։ Դա արտաքին ազդակներ, որպես կարող են ծառայել այն նոր պայմանները կամ իրողությունները, այդ թվում նաև իրավական փոփոխությունների տեսքով, որոնք մենք առաջադրելու ենք, պահանջների տեսքով կուսակցություններին եւ միևնույն ժամանակ հենց ներսում դրա կուսակցությունների ներսում գեներացվող փոփոխությունները։ Այս երկուսն են միասին, որ քաղաքական դաշտի կամ պարլամենտական հանրապետության փոփոխության տեսանկյունից որոշակի նոր իրողություններ են թելադրելու։ Ես ուզում եմ ձեր հարցերին պատասխանել եւ ոչ թե շարունակել իմ խոսքը, այնպես որ սիրով եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Նախ եւ առաջ ցենք նրանից, որ որևէ մեկը չի խոսել մինչեւ այսօր հնարավոր կամ այսուհետ անհնարինի կամ հակառակի մասին։ Իրավական տեսանկյունը այստեղ շատ ավելի պարզ է, կան կարող է թվալ առաջին հայացքից։ Եթե ուշադրությամբ հետևել եք հանրապետության նախագահի խոսքին, շատ պարզ իմպլիկատիվ դատողության տեսքով արտաբերված հետևյալ դատողություններ. Եթե հանրապետական կուսակցությունը ընտրություններից հետո հնարավորություն ունենա ձևավորել կառավարություն, ապա այդ կառավարությունը ընտրություններից հետո ևս կգլխավորի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Սա իրավական տեսանկյունից որևէ խնդրահարույց հատպահ չի կարող առաջացնել մի պարզ պատճառով։ Հանրապետության նախագահը ընդամենը ասաց, որ հանրապետական կուսակցության վարչապետի թեկնածուն լինելու է Կարեն Կարապետյանը, եթե 2017 թվականի ապրիլին տեղի ունեցող խորհրդարանական ընտրություններում հանրապետական կուսակցությունը այդ հնարավորությունը ունենա սահմանադրությամբ, իսկ սահմանադրությունը հստակ պահանջներ է առաջադրել, որ դեպքում ինչպես կարող է այս կամ այն կուսակցությունը կամ կուսակցությունների դաշինքը առաջադրել վարչապետի թեկնածում։ Ինչպես ներողություն 2015-ից հետո, հա, վարչապետի պաշտոնը դարձավ Կարեն Կարապետյանի առաջադրման հետ կապված ինչ-որ սահմանափակումներ կան եւ խնդիրը ոչ թե ոչ սահմանափակումներին չի վերաբերում։ 2017-ի խորհրդարանական ընտրությունները պիտի հնարավորություն ընձեռեն ենթադրյալ հնարավոր մեծամասնությանը ձևավորել կառավարություն եւ համապատասխանաբար առաջադրել վարչապետի իր թեկնածուին։ 2008 թվականի ապրիլից հետո մենք սահմանադրությամբ ունենալու ենք նոր իրողություններ, պարզապես նախագահի գործող նախագահի լիազորությունների ժամկետի ավարտ եւ հետեւաբար պարլամենտական հանրապետության բոլոր դրսևորումները իր ողջ ներկապնակով, իսկ սա նշանակում է, որ այդ ժամանակահատվածում խորհրդարանական մեծամասնությունը, ով էլ որ դա լինի, ինչպիսի ներկայացվածություն են, որ ունենա, կրկին անգամ ձևավորելու է իր ուրեմն կառավարությունը, բայց դա այլևս կապ չի ունենալու այն թեզի հետ, որը առաջ քաշեց հանրապետության նախագահը, մասնավորապես մեծամասնությունը արդեն ձևավորված է լինելու։ Խոսքը վերաբերում է ընդամենը, որ փոփոխություններ են արվել
ուսակցության ղեկավարի տեղակալների պաշտոնի տեսանկյունից եւ առաջին տեղակալի ինստիտուտն է ներմուծվել եւ ընդհանրապես ես ուզում եմ սրա վրա շատ շեշտադրում չանել եւ սա շահկապել նաեւ ուսակցությունների մասին Հայաստանի Հանրապետության նոր օրենքի ոգու հետ, որը դեռևս չի ընդունվել խորհրդարանի կողմից, սա ներքին ժողովրդավարությանն ամրապնդման ուղված որոշակի փոփոխություններ են, ավակների խորհուրդ կամ այլ մոտեցումներ, որոնք հնարավորություն են պարզապես տալու հաշվի առնելով հանրապետական կուսակցության ներուժը, հա, տարբեր եղանակներով ու տարբեր ձևերով կառավարում իրականացնել։ Օրինակ հանրապետության նախագահը իր խոսքում նշեց նաև խոսքի մշակույթի եւ այլնի հետ կապված, որ հատուկ ուշադրություն պիտի դարձվի եւ այլն, կամ ՀՀԿ-ի քաղաքական դպրոցի որպես ինստիտուցիոնալ, այսպես ասենք, երևույթի մասին խոս գնաց։ Այս բոլորն են սկզբունքորեն արտացոլված եւ օգտվելով արդից թույլ տվեք ասել, որ հանրապետական կուսակցությունը, որպես նաև ես որպես հանրապետական կուսակցության անդամ, կարևորում եմ իրականում այս պարլամենտական հանրապետության անցման թողուբոհի շրջանակներում կուսակցությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում այն փոփոխությունները, որ առաջարկում ենք, այն գաղափարախոսությունը, որ մենք առաջ ենք քաշում, իսկ սա ազատականացումն է մեր խորին համոզմամբ։ Կուսակցության գնահատականը չպիտի տա պետական մարմինը, այս կամ այն կուսակցության գնահատանքի դրսևորումները չպիտի լինեն քաղաքական գործիչների կամ քաղաքական երևույթների, քաղաքական, այսպես ասենք, բացառապես գնահատականների շրջանակներում, դրանք պիտի լինեն ընտրությունների արդյունքում ընտրողի գնահատական։ Մենք չի, որ պիտի որոշենք այդ կուսակցությունը, մենք ասելով նկատի ունեմ պետությունը, պետական իշխանության ինստիտուտները չպիտի որոշեն տվյալ կուսակցությունը ունի համապատասխան քանակով անդամներ թե ոչ, արժանի է նա այդ անդամների քանակով ընտրություններին առաջադրվելու թե ոչ, սա է գլխավոր գաղափարախոսությունը։ Գնահատականը կտա ընտրողը, կտա այդ գնահատականը թե տեղական ինքնակառավարման մարմինների և թե համապետական ընտրությունների ժամանակ։ Ընդհանրապես սա կուսակցությունների, ընդհանրապես կուսակցաշինության ոլորտում բավականին ընդունված մոտեցում է, խոսքը պարզապես վերաբերում է այն մարդկանց, որոնք կուսակցությունում դերակատարություն են ստանձնել, սկզբունքը մեկն է։ Փորձառությունը եւ երիտասարդական ներուժը պիտի քայլեն համահունչ, մեկը մյուսի նկատմամբ սկզբունքորեն ընդգծված առավելություն չպիտի ունենա, իսկ դա նշանակում է, որ պիտի լսելի լինի եւ մեկի եւ մյուսի ձայնը, սա է գլխավոր սկզբունքը։ Շատ ձեր խոսքում ճիշտ նշեցիք, կարծես թե, կարծում եմ դա ոչ թե ես այս ես ոչ թե ես պիտի գնահատեմ, այլ դուք պիտի կամ դուք պիտի գնահատեք դա։ Կա իրավասու մարմին, որտեղ հանրապետականը եւ ինչպես նաեւ մյուս կուսակցությունները կներկայացնեն իրենց ցուցակները, այդ ցուցակները պիտի համապատասխանեն այն պահանջներին, որոնք սահմանադրությամբ ամրագրված են։ Բնականաբար իրավասու մարմինը կգնահատի այն բոլոր պահանջները, չափորոշիչները, որոնք տվյալ դեպքում պատգամավորի կամ նախարարի կամ վարչապետի համար տրված են, իսկ սահմանադրությունը հստակ նշել է այդ չափանիշները, եւ ոչ թե պիտի պատգամավոր ընտրվես, որ հետո դառնաս, այլ ցուցակում ընդգրկվելու համար ինքնին իրավունակության ծագման, այդ ինստիտուտի իրավունակության ծագման համար կամ որոշակի պահանջներ, այդ պահանջներին համապատասխանությունը կգա ժամանակը, ցուցակը կներկայացվի, կգնահատի իրավասում պետական մարմինը, կգտնեք, որ ճիշտ չի գնահատել, այդ ժամանակ գնահատական կտակ, բայց հիմա կանխավ, կանխորոշել կամ ստիպել ինձ, որ գնահատական տամ, դա կարծում եմ նվազագույնը ճիշտ չէ։ Ոչ թե ցուցակի առաջին համար, խնդիրը հետևյալն է. կուսակցությունը կորոշի ինչ ցուցակով ներկայանալ, եւ այնուհետեւ կուսակցությունը ստացած քվեների քանակի կներկայացնի վարչապետի իր թեկնածուին։